Ադրբեջանցիները նպատակ ունեն վերադառնալ Հայաստան, ասում են սա մեր երկիրն է, արևմտյան Ադրբեջան, պետք է ստեղծենք քաղաքական ուժերը դա պնդում են, իշխանությունը հերքում է, ասում են նման բան չկա, ձեր կարծիքն է հետաքրքիր, ինչ եք կարծում, նման բան կարող է լինել։ Այն որ Ադրբեջանը աշկ ունի Հայաստանի վրա, այդ բոլորս գիտեն եւ վաղուց գիտեն։ Եվ ես կարծում եմ, որ հնարավոր է, որ իրանք ունենան նպատակ։ Իսկ իրագործելի է դա, կարծում եք, որ վերադառնան Դա արդեն մեզանից է կախված։ Եվ մեր ղեկավարից, եթե մեր ղեկավարը ճիշտ որոշում կայացնի, ուրեմն դա չի լինի, բայց ինչ իմանաս։ Ճիշտ որոշումը ո՞րն է։ Դուք ինչ եք կարծում։ Օրինակ հերքում են, անդադ ասում են, որ չի լինելու նման բան իշխանությունները, դա Ալիևի քարոզչությունն է, անդադ հերքում են, ասում են չկա նման բան։ Ինչ անի իշխանությունը։ Կա, չէ։ Не бывает дыма без огня։ Ես գտնում եմ, որ ուրեմն կա այդ դիմը։ Իսկ եթե կա դիմը, ուրեմն կա եւ կրակը։ Պետք է մենք ժողովուրդս, եթե մեր ղեկավարությունը չի կարողանալու պաշտպանել Հայաստանը, ուրեմն մենք ժողովուրդս պետք է հավաքվենք։ Ես ուզում եմ, որ այ մեր բոլոր ժողովուրդը փոքրից մինչև մեծ հասկանա այս իրավիճակը, որ բավական է մենք ախված լինենք ինչ-որ մեկն ու մեկից։ Պետք է մենք պետք է միանանք, ոչ թե ես ուզում եմ Փաշինյանին, ես ուզում եմ նրան, ես ուզում եմ սրան, ես գտնում եմ, որ մեր Հայաստանի հայ ժողովրդի այս դժբախտությունը նրանում է, որ մենք անդադ կիսվում ենք։ Չէ որ մենք ունենք ավելի խելացի մարդիկ ու ավելի հավատարիմ Հայաստանի ժողովրդին։ Մենք կարանք լինենք անկախ, մենք ունենք դրա հնարավորությունը։ Ճիշտ է, մենք հիմա զորք չունենք, մենք հիմա զենք չունենք, բայց մենք ունենք մեծ սիրտ ու մեծ հավատ, որ մենք կարող ենք։ Բայց զորահանդես արեց իշխանությունը, ցույցվեց, որ մենք զենք էլ ունենք, մենք գիտեք ինչ, ես արդեն շատ մեծ եմ, արդեն թոշակարու ու ես շատ բան եմ տեսել, եւ սովետը, եւ կոմունիզմը, եւ մի խոսքով ում աշկերին են թոս փչում։ Չէ որ մենք խելացի մարդիկ ենք, կիրթ մարդիկ ենք, այդ կարան հիմիկվա այս ջահելները, որ ոչ պատմություն գիտեն, ոչ ձև գիտեն, այն նրանց կարելի է դա ասել ու հավատացնել, բայց մենք հասկացող կայուն մարդիկ ենք։ Իմ ցանկությունը, եթե դուք ամբողջովին պետքա դա ներկայացնեք, միակ բանն է, դիմեմ իմ հայ ժողովրդին։ Այսքան տարի ես ապրել եմ այստեղ, արդեն համարյա 70 եմ դառնում։ Ես կյանքում չեմ մտածել թողնել ու գնալ այս Հայաստանից։ Ամեն ինչ տեսել եմ։ Հիմա ես խնդրում եմ իմ ժողովրդին աչքերը բացեն ու միանանք Հայաստանի համար, մեր թորների համար։ Մենք էլի ապրել ենք, բայց մեր թորները ինչ է, այս ինչ ուսում է, ես բանկավարժ եմ եղել։ Պուշկինի դպրոցում եմ աշխատել, վախենալու ոչինչ չունեմ։ Ես ուզում եմ ասեմ, որ հիմիկվա երեխաները ոչ պատմություն գիտեն, ոչ հարգանք գիտեն, ոչ ազգի ցավ գիտեն։ Ես ուզում եմ, որ մեր դպրոցներում, որ մեր մարդիկ կայողանան, հասկանան, բացեն իրանց ասկերը ու ասեն, որ մենք էլ են դավաճան ազգը չենք, միանանք իրար եւ ընտրենք ամբողջ ուժով միանանք, եթե մենք ամբողջ ուժով միանանք, որտեղ մտածենք մայա խատս կրայո, հասկանում եք, այ ինձ լավա, որտեղ էսի սենց է անում, այս ղեկավարը լավա, որ եկավ, որտեղ գործը սենց է լինում, ոչ, եկեք միանանք մեր հայերին, մեր թորներին, ինչ ենք թողնելու, այս խայտարակ, այդ որ Ադրբեջանը մեկ-մեկն այդ բաներ ասում, ես գետինը մտա, երբ որ տեսա մեր հրապարակում ադրբեջանցին եկելա պարում է ու ժողովուրդը անցնում է ոչ մեկ մի հատ չմոտեցավ ու գոռում են Ղարաբաղը մերն է, տո երբ է Ղարաբաղը ձեր եղել, Մասիսարը երբ է ձեր եղել, այ էդ եմ ուզում, ես խնդրում եմ, աղաչում եմ իմ ժողովրդին միանանք ու կա մի քաղաքական ուժ, որին դուք կարծում եք, որ այս վիճակից ինքը կարող է հանել, առաջիկա շաբաթ չէ, կարծում եք չկա։ Կարծում եմ չկա։ Անգամ իշխանություններին չի հաջողվելու այս հարցերը լուծել։ Չէ, ես գտնում եմ, որ չկա, որովհետև
որ լսում են բոլորին մեկ-մեկ ծիծաղս է գալիս, թե ինչ ցնդաբանություններ են դուրս տալիս, կամ էսիկ մեծ պետության իրանց ծրագիրը ներկայացնելն է, չգիտեմ։